300 000 դրամ հատու գին նշված կացայի համար և անակնկալ նվերներ Բաքստերի կողմից։ Լոռու մարզի Լեռնապատ համայնքի նախկին ղեկավարը համայնքապետական հողամասը տարեկան 912 դրամով տրամադրել է ինքն իրեն, ապա 480 000 դրամով հանձնել վարձակալության։ Գործն ուղարկվել է դատարան։ Իր կողմից գլխավորած մրցույթում նա հաղթող է ճանաչել ինքն իրեն և 2007 թվականին ինքն իր հետ կնքել է պայմանագիր 25 տարի ժամկետով, ապա վարձավճարով հանձնել ՂՏԼԿՕՄ ընկերությանը։ Արդյունքում 2007-ից 2010 թվականներին վերոնշյալ կազմակերպությունից ստացել է 2 317 000 դրամ։ Հակակոռուպցիոն դատարանում կայացել է բնապահպանության նախկին նախարար Արամ Հարությունյանի ապօրինի գույքի գործով դատաքննությունը։ Դատախազությունը Արամ Հարությունյանից և նրա կնոջից Հասմիկ Աբգարյանից պահանջում է բռնագանձել բնակարաններ Փարպեցի և Բայրունի փողոցներում, հողամասեր Արագածոտնի մարզում, Դիլիջանում, մասնակցություն 3 ընկերություններում $8 միլիոն, $1,661,000 ավանդը, $800 միլիոն և ՓԵՍԱ-ի աննով գրանցված $555 միլիոն։ Սեպտեմբերի 7-ին ժամը 3:40-ին տեղեկություն է ստացվել, որ քաղաքացին ցանկանում է ինքնասպանություն գործել նետվելով Երևանի Կիևյան կամրջից։ Փրկարարները ոստիկանության աշխատակիցների հետ համատեղ կանխել են 31-ամյա անձի ինքնասպանության փորձը։ Հնչական կոմիտեն քրեական վարույթ է բացել Իսրայելի քաղաքացի 62-ամյա Գերշոն Բուրշտեյնի ահազանգի փաստով։ Նա ահազանգել է ոստիկանության Էրեբունի վարժին և ստացել է սպանության սպառնալիքների մասին հաղորդագրություն։ Բուրշտեյնը ոստիկաններին և քննիչներին ասել է, որ Հայաստանում հրեաների հոգևոր առաջնորդն է։ Սեպտեմբերի 6-ին ժամը 16:45-ին հիվանդանոցից ոստիկանության կենտրոնական բաժին է ստացվել ահազանգ, որ մի դպրոցի բակում տեղի ունեցած ծեսկրտուքից հետո տապոգնության խումբը պոլիտրավմա նախնական ախտորոշմամբ իրենց մոտ է տեղափոխել 2007 թվականի ծնված մի տղայի։ Մեկնած օպերատիվ խումբը պարզել է, որ տուժածը Մաշտոցի պողոտային վիճաբանել է իր մի հասակակցի և նրա ընկերների հետ, որոնք էլ հարվածներ են հասցրել տղայի մարմնին և դիմել փախուստի։ Ժամը 18:30-ին բաժնի ծառայողների հետագա միջոցառման արդյունքում խուլիգանություն կատարելու հիմնավոր կասկածով Մոսկովյան փողոցում վիճաբանողները ձերբակալվել և տեղափոխվել են բաժին։ Սեպտեմբերի 6-ին ժամը 3:27-ին ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն զանգած քաղաքացին հայտնել է, որ Ձիարշավարանից դեպի Նոր Կամուրջ տանող հատվածում 2 հոգի սալաքարեր են հանում։ Մեկն էլ ոստիկանության Մալաթիայի բաժնի օպերատիվ խումբը նաև բարեկներ։ Պարզվել է, որ Իսակովի Պողոտայի և Բաբաջանյան փողոցի հատման մասում այդ թեզրին տեղադրված սալաքարերը փորձում էին գողանալ Չարենցավանի բնակիչ 38 և 39 տարեկան 2 տղամարդիկ, նրանք ձերբակալվել և տեղափոխվել են բաժին, նախաքննությամբ հանգամանք մանկները պարզվում են։ Ռուսաստանում իրավապահները Ռոբսոն Մականինով Ռուբեն Թաթուլյանին հետախուզում են բազմամիլիոնանոց հյուրասպան գործով։ Քրեական հարուստանցյալով գործարարը, որն ընդգրկված է Միացյալ Նահանգների գանձապետարանի օրեքով գողերի ցուցակում, արդեն փախել է Ռուսաստանից և այժմ գտնվում է արտերկրում։ Թաթուլյանը Կուբանի խոշորագույն կազմակերպված հանցավոր խմբավորման ղեկավարներ և տեղի կառուցապատողների հետ միասին արդախ սխեմաներ էր իրականացրել Սոչիում բնակերի համալիրի և առևտրի կենտրոնի կառուցման ժամանակ։ Թաթուլյանը Կրեմլի կողմից աջակցվող էթնիկ կրիմինալ բիզնեսի տիպիկ ներկայացուցիչն է, որոնց վստահված է մեկ այլ գործառույթ՝ համայնքները Կրեմլին հնազանդ պահելը։ Սեպտեմբերի 3-ին գիշերվա ժամը 3:30-ին 102 զանգացան այդ քաղաքացին հայտնել էր, որ մայրաքաղաքի Թամանցիների փողոցում հյուրանոցային համալիրից լսվում են կրակոցի ձայներ։ Հաղորդումը փոխանցվեց ոստիկանության Շենգավիթի բաժին, որտեղից էլ օպերատիվ խումբը մեկնեց դեպքի վայր, մեկնել են նաև պարեկներ։ Դեպքի վայրի զննությամբ հայտնաբերվել են ԱԿՍ տիպի ինքնաձիգ, 4 փամփուշտ և 12 պարկուճ։ Շենգավիթի քրեական հետախույզների և մայրաքաղաքի պարեկների համատեղ ջանքերով սեպտեմբերի 3-ին ժամը 4:10-ին խուլիգանություն կատարել Լուկ կասկածանքով ձերբակալվել և բաժին է տեղափոխվել 3 տղամարդ։ Նրանցից մեկը 29-ամյա երիտասարդը հայտնել է, որ ինքնաձիգից ինքն է կրակել օդ։ 3-ն էլ ներկայացվել են քնչական բաժին, բացի կրակողից մյուս 2-ը բաց են թողնվել։ Նախաձեռնվել է քրեական վարույթ, նախաքննությամբ հանգամանքները պարզվում են։ Հայաստանի Հանրապետության Պետական Եկամուտների Կոմիտեի Արևմտյան Մաքսատուն վարչությունում օրերս հայտնաբերվել է մաքսային կանոնների խախտման նոր դեպք։ Դուբայ-Երևան չվերթով ժամանած Հայաստանի Հանրապետության քաղաքացին ՊԵԿ Արևմտյան Մաքսատուն վարչության ուղևորների մաքսային հսկողության բաժնում հատել է կանաչ ուղու մուտքի գիծը, որը համարվում է մաքսային հայտարարագրման ենթակա ապրանքների բացակայության մասին ֆիզիկական անձի կողմից արված հայտարարություն։
Մաքսային հայտարարման ենթակա ապրանքների տեղափոխման վերաբերյալ հիմնավոր կասկածներ ունենալով։ Կանաչուղի մաքսային զգողության գոտու երկիգի ծահապելուց հետո Հարավմտյան մաքսատուն վարչության մաքսային ծառայողները Հայաստանի Հանրապետության քաղաքացուն ուղեկցել են Կարմիր ուղի մաքսային զգողության գոտի։ Վերջինս ենթարկվել է մաքսային զգողության։ Արդյունքում հայտնաբերվել են 655 գրամ ադամանդանման քարեր, դասավորված պոլիէթիլենային 10 տարբեր փաթեթում, յուրաքանչյուրի վրա կարատի և հատին շագրմամբ։ Հսկողության արդյունքում հայտնաբերվել է նաև Պիեր Գարտեն ապրանքանիշի 20 կիլոգրամ կանացի և տղամարդու հագուստ, կոշկեղեն շապիկներ, պայուսակներ, սպորտային կոստյում և գուլպաներ։ Կազմվել է մաքսային կանոնների խախտման վերաբերյալ արձանագրություն։ Մաքսային կարգավորման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 316-րդ հոդվածով և վարչական վարույթի փաստաթղթերը ներկայացվել են ՊԵԿ իրավաբանական վարչություն, հետագա ընթացքն ապահովելու համար։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։ Շարունակվում է կանեպկակաճ 2023 համալիր օպերատիվ կանխարգելիչ միջոցառումը, որի նպատակն է շրջանառությունն արգելված թմրամիջոցներ պարունակող մշակած կամ վայդի աճած բույսերի հայտնաբերումն ու ոչնչացումը, ինչպես նաև թմրամիջոցների անօրինական շրջանառության դեպքերի կանխումը, հայտնաբերումն ու բացահայտումը։ Օգոստոսի 28-ից սեպտեմբերի 3-ն ընկած ժամանակահատվածում հանրապետության տարածքում հայտնաբերվել եւ այլման միջոցով ոչնչացվել է ավելի քան 12 տոննա կանեպի եւ 4.5 կիլոգրամ կակաճի վայդի աճած զանգված։ Տնամերձ 23 հողամասում հայտնաբերվել է կանեպի 612 բույս։ Օպերատիվ տեղեկությունների իրացման արդյունքում անցած շաբաթվա ընթացքում ապոյնի թերմաշրջանառությունից արգրավվել է 8351 գրամ մարիխուանա, մոտ 22 գրամ մեթամֆետամին, 144 գրամ հերոին, մոտ 5 գրամ սպայս, 10 միլիլիտր մեթադոն և 0.42 գրամ սուբուտեքս։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների և բացատրական աշխատանքի արդյունքում հայտնաբերվել է տարբեր տրամաչափի 1013 փամփուշտ, 3 նռնակ ու նռնակի 4 պայթուցիչ, 1 պայեստատու, 2 ինքնաձիգ, 1 հրացան։ Միջոցառումների արդյունքում նաև հայտնաբերվել է 13 հետախուզվող։ Կանեպկակաճ 2023 համալիր օպերատիվ կանխարգելիչ միջոցառումը շարունակվում է։ Օրերս ոստիկանության մասիսի բաժնի անչափահասների գործերով եւ ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքում գողության վերաբերյալ օպերատիվ տեղեկություն էր ստացվել։ Ըստ տեղեկության Այնթափ գյուղի 47-ամյա մի բնակիչ Երևան Արտաշատ խճճում գտնվող կերերի խանութից գողացել էր բջջային հեռախոս։ Բացատրական աշխատանքի շնորհիվ սեպտեմբերի 1-ին տղամարդը ոստիկանության մասիսի բաժնում խոստովանեց արարքը։ Պարզվեց, որ օգոստոսի 10-ին ժամը 17-ի սահմաններում մտնելով հիշյալ խանութ եւ օգտվելով խանութի տիրոջ բացակայությունից տղամարդը պարկի վրայից գաղտնի հափշտակել է հեռախոսը, ինչն էլ հաջորդ օրն իրացրել է 20,000 դրամով։ Գողոնը հայտնաբերվել է հանգամանքները նախաքննության պարզվում են։ Օգոստոսի 30-ի գիշերը ժամը 2-ի սահմաններում Շիրակի պարեկները Գյումրիի անկախության հրապարակում ճանապարհային երթևեկության կանոնները խախտելու համար կանգնեցրել են Nissan Magnishi մի ավտոմեքենա։ Օտարերկրացի վարորդը ապոյնի թմրանյութ ձեռք բերելու, պահելու և օգտագործելու կասկածանքով ձերբակալվել և տեղափոխվել է ոստիկանության Կումայրիի բաժին։ Անձնական խոզարկությամբ նրա մոտ հայտնաբերված դեղնականաչավուն զանգվածի վերաբերյալ նա հայտնել է, որ այն մարիխուանա է։ Սեպտեմբերի 2-ին ժամը 22:45 կրկին ճանապարհային երթևեկության կանոնների խախտման համար Շիրակի պարեկները կանգնեցրել են Opel Magnishi մի ավտոմեքենա։ Պարեկների աչքից չի վրիպել վարորդի մոտ եղած կաթուցիչը, որը լցված էր դեղնականաչավուն զանգվածով։ Ապոյնի թմրանյութ պայլու և պատրաստելու կասկածանքով տղամարդը ձերբակալվել և տեղափոխվել է ոստիկանության Կումայրիի բաժին։ Անձնական խոզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է թղթեփաթեթ լցված մարիխուանայի նման ողող զանգվածով, իսկ կաթուցիչի ընդհանուր քաշը 3 գրամից ավելի էր։ Երկու դեպքում էլ նախաքննությամբ հանգամանք ները պարզվում են։ Քրեական վարույթի շրջանակներում սեպտեմբերի 2-ին ժամը 10-ին Նորավան գյուղի 63-ամյա բնակչի տանը եւ օժանդակ շինություններում կատարված խուզարկության ընթացքում տան նկուղում հայտնաբերվել է AKM տիպի 1 ինքնաձիգ փամփշտատուփում 9 փամփուշտ, 2 փամփշտատուփ, ինքնաձիգի 160 եւ ատրճանակի 1 փամփուշտ, նույնտեղում հայտնաբերվել է նաեւ 3 պայեստատուփ եւ ինքնաձիգի 189 փամփուշտ, կատարվում է քննություն։ Օգոստոսի 28-ից սեպտեմբերի 4-ը մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 3937 խախտում, պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 138 մեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ ստաբ վիճակում մեքենավարող 145, առանց վարորդական իրավունքի վկայականի 208 անձ, հայտնաբերվել են հաշվառման համարնիշի հետ կապված 55, չամրակապված վարելու 365, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 341, հեռախոսից օգտվելու
172, հետիոտնի որ սահմանված վայրով անցնելու 179 իրավախախտումներ, 89 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 146-ը տեխնիկական զննություն չանցած, 107-ը արտաքին լուսային սարքերի անսարքությամբ, որից 13-ը բեռնատարներ, 378-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ են տարվել 72 անձ։ Նույն ժամանակահատվածում Շիրակի, Լոռու, Տավուշի, Գեղարքունիքի, Կոտայքի և Արագածոտնի մարզերի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 8927 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 98 տրանսպորտային միջոց, հայտնաբերվել է ոչ ստավ վիճակում մեքենավարող 119, առանց վարորդական իրավունքի վկայականի 383 անձ, հայտնաբերվել են հաշվառման համանշի հետ կապված 60, չամրակապված վարելու 1878, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 151, հեռախոսից օգտվելու 321 իրավախախտումներ, 268 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 923-ը տեխնիկական զննություն չանցած, 919-ը արտաքին լուսային սարքերի անսարքությամբ, որից 41-ը բեռնատարներ, 308-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ են տարվել 22 անձ։ Անվտանգ ճանապարհային երթևեկություն ապահովելու նպատակով ճանապարհային ոստիկանության երկրորդ սպայական գումարտակի ծառայողները օգոստոսի 28-ից սեպտեմբերի 4-ը Արմավիրում, Արարատում, Վայոց ձորում և Սյունիքում պարբերաբար իրականացրել են ուժեղացված ծառայություն, հայտնաբերելով ճանապարհային երթևեկության կանոնների 515 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 8 տրանսպորտային միջոց, հայտնաբերվել են ոչ ստապ 6 վարորդ, վարելիս ծխախոտային արտադրատեսակ և հեռախոս օգտագործելու 19, սահմանված արագության գերազանցման 90 դեպք, 7 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 32-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, 32-ը ոչ սահմանված հատվածում փակցված համարնիշերով, 8-ը արտաքին լուսային սարքերի անսարքությամբ, նմանօրինակ ուժեղացված ծառայությունները պարբերական են։ Ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 75 դեպք։ Անցած մեկ օրում արձանագրվել է 22 պատահար, 29 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։